Ուղերձը հղենք եւ շնորհավորենք սովետական ժողովուրդներին բոլորին հաղթանակի տոնի կապակցությամբ։ Շնորհավոր! Ուրա! Կեցե մայիսի 9-ը։ Ուրա! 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 Հատկապես մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի Դաշնությանը այսօրվա կապակցությամբ։ Մեր ռազմավարական գործընկերոջը Ուրեմն կեններ, կան իրադարձություններ, որոնք անհնարին է մոռանալ, ինչպես սեփական անունը, հայրենիքը, արևը, ահա այդպիսի իրադարձություն է հայրենական մեծ պատերազմի հաղթանակը, որը կռվել ու կոփել է միլիոնանոց մարդկանց անլուր զոհությունների մեծագույն ջանքերի գնով։ Հիշեցնենք, որ խորհրդային միությունը 27 միլիոն զոհ է տվել, այդ հաղթանակը արժեցել է 27 միլիոն զոհ, եւ մենք ոչ մի պարագայում թույլ չենք տալու պատմության վերաշարադրումը, նաեւ թույլ չենք տալու նորից ֆաշիզմի վերակենդանանալը։ Պետք է մենք պայքարենք ֆաշիզմի դեմ, արևմուտքի դեմ, ՆԱՏՕ-ի դեմ։ Այսօր էլ չեն քաղաքականացնում, ասում ենք բուն այսօրվա մեր միջոցառմանը։ Ինչ է ֆաշիզմը, գիտեն տասնյակ ազգեր եւ ժողովուրդներ աշխարհի։ Ազգը ամենակործանք խորշակ, որը սպառնում էր գեհենի վերածել հողագունդը, համաշխարային մեծ չարիք։ 1941 թվականի հունիսի 22-ին ուխտադրժորեն ֆաշիստական Գերմանիան հարձակվեց սովետական միության վրա առանց պատերազմ հայտարարելու, նպատակ ունենալով ջախջախել կարմիր բանակը, մեկ շաբաթվա ընթացքում նաև լինել Մոսկվայում, Կրեմլի պատերի տակ։ Բնաջնջել, ջախջախել կարմիր բանակը, ոչնչացնել աշխարհում առաջին սոցիալիստական պետությունը եւ տիրել մեր հայրենիքին եւ ստարկացնել մեր ժողովրդին։ Հայ ժողովուրդը, բոլորդ գիտեք, նորություն չեմ ասում, բայց պետք է այսօրը կրկնել։ Մարդիկ կան, փորձում են դա փոխել, վերափոխել, նենգափոխել, դրա համար կրկնում ենք, հայերական մեծ պատերազմին մասնակցել են 600 000 հայաստանցիներ, հայ ժողովրդի զավակներ, որոնց կեսը չի վերադարձել պատերազմին, այսինքն Հայաստանը, հայ ժողովուրդը, սովետական Հայաստանը ոչ թե եղել է մասնակից, այլ կռել է այդ հաղթանակը սովետական բոլոր ժողովուրդների հետ միասին։ Եվ աշխարհում 1 միլիոն հայ է մասնակցել, Սպյուրքից պարտիզանական ջոկատներ են եղել, դիվիզիաներ են Սասունցի Դավիթիչպես կազմավորվել Սպյուրքի գումարներով, ամեն ինչ արվում էր սովետական Հայաստանի համար, խորհրդային Հայաստանի համար, արվում էր հայրենիքի համար։ Պատերազմում ցուցաբերած քաջագործությունների համար 70 000 հայ ռազմիկներ պարգևատրվել են մարտական շքանշաններով ու մեդալներով։ Հայ ժողովրդի եւ Հայաստանում ապրող մյուս ժողովուրդների 109 քաջորդիներ արժանացել են սովետական միության հերոսի կոչման, իսկ սովետական միության մարշալ Հովհաննես Քրիստաֆորի Բաղրամյանը եւ գրոհային օդաչու փոխգնդապետ Նելսոն Ստեփանյանը այդ բարձրագույն կոչման արժանացել են կրկնակի անդամ։ Հայ ռազմիկներից 27-ը դարձել են Փարքի շքանի 3 աստիճանների լրիվ ասպետ, շուրջ 60-ը գեներալ, սովետական գեներալների փայլուն համաստեղության մեջ իրենց արժանի տեղն են գրավել մարշալ Բաղրամյանը, սովետական միության նավատորմի ծովակալ Իսակովը, ավիացիայի մարշալ Խուզյակովը, զրահտանկային զորքերի գլխավոր մարշալ Բաբաջանյանը։ Հայերական մեծ պատերազմում տարած հաղթանակում իրենց արժանի ավանդը ներդրեցին նաև սովետական Հայաստանի աշխատավորները, ինչին մենք արդեն վերահանրադարձանք, մեր հանրապետությունը դարձելով ռազմաճակատի զինանոցներից մեկը, ճակատին վատակարարելով մոտավորապես 300 տեսակ զենք ու զինամթերք, աշխատավորների խնայողությունների հաշվին կառուցվեցին Հայաստանի կոմերտմիություն, Հայաստանի կոլտնտեսական տանկային շարասունները, սովետական Հայաստան, Հայաստանի ֆիզկուլտուրնիկ ավիոյես էսկադրիլյաները եւ այլն։ 1945 թվականի մայիսի 9-ը համաշխարհային պատմության մեջ մտավ որպես ֆաշիզմի վերջնական ջախջախման օր։ Հայաստանում երևի չկա մի ընտանիք, որին շրջանցած լինի այդ պատերազմը։ Խորհրդային Հայաստանի պատմության մեջ ոսկե տառերով գրված են հազարավոր քաջ մարտիկների անունները, նրանց անունները փորագրված են մարմարե սալիկների վրա յուրաքանչյուր ձեռնարկության, դպրոցի, բուհի մոտ։ Հայերական մեծ պատերազմը պատերազմ էր նրանց համար, ովքեր հասկանում են, որ եթե հաղթի
ֆաշիզմը, ապա Հայաստանը որպես այդպեսին չի լինի, որովհետև իսկ Հիտլերի ծրագրի Հայաստանի հողը պետք է գնար Գերմանիայի դաշնակից Թուրքիային, իսկ ժողովուրդը պետք է բնաջնձվեր։ Դա մեր պատերազմներ, մեր հաղթանակներ, մեր ծնողների, մեր պապերի, դա պետք է մնա մեր հիշողության մեջ, դա պետք է իմանա նաև մեր երիտասարդությունը։ Կասկած չկա, որ հայ ժողովուրդը հարգում է իր պատմության ամենապայծառ ու վառ էջերը, ով չի հիշում իր պատմությունը, չի հարգում անցյալը, նա չունի ներկա, առավել ևս ապագա։ Մեծ հայրենականը եղավ ազգային խիզախության բացառիկ դրսևորում, սովետական հայրենական դաստիարակության արդյունք։ Մեծ հայրենականի փառքը անանց է, այն մեր հերոսական, մեր ռազմական փառքի անցյալն է, բայց ոչ անցածը, ավելին մեր ներկան է, որ պարտավոր ենք փայփայել ու հիշել։ Սիրելի հայրենակիցներ, թանկագին ընկերներ, մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս այս մեծ ու հաղթական տոնի կապակցությամբ և ցանկանում եմ մոտ ապագայում մեկ ինչ-որ ժամանակին մեկ նշենք մայիսին նաև երատոնը, ցավոք այսօր մենք ցածրացած ենք, նվաստացած ենք, թուլացած ենք, բայց մենք միայնա մեր շղթաներից բացի ոչինչ չունենք, կորցնելու մենք կոփելու ենք, կռացած տեղից բարձրանալու ենք, եւ մենք գնալու ենք առաջ, տանելու ենք հաղթանակի դրոշը դեպի առաջ, եւ մենք անխոնջը, անկում պայքար ենք վարելու եվրոֆաշիզմի դեմ, ֆաշիզմի դեմ, ազգայնականության դեմ, ընդհանրապես ողջ աշխարհում։ Սիրելի ընկերներ, այժմ ելույթի համար ձայնը դրվում է, մեզ հետ նաև մասնակցում են առաջադիմական կոնկուրսի մեր գործընկերները, ում հետ մեկ աջակցում ենք, ձայնը դրվում է ելույթի համար, բեմը հարթակ է հրավիրում։